Եվ անդրադառնալով որոշակի առողջապահական համակարգի ծանրաբեռնվածության ցուցանիշներին, ուզում եմ տեղեկացնել, որ արդեն նշել եմ բազմիցս, որ մենք վաղուց հոսպիտալիզացիայի խնդիր չունենք, եւ հակառակը մենք հիմա ունենք բազմաթիվ ազատ հիվանդանոցային մահճակալներ, թե սովորական թթվածնային հագեցվածությամբ եւ թե վերակենդանացման մահճակալներ, որոնք փաստացի զբաղված չեն եւ անհրաժեշտություն ունենք որոշումներ կայացնելու, թե ինչ ենք անելու նրանց հետ։ Դրանով պայմանավորված մենք աստիճանական գնալու ենք հետ ծավալման այդ մահճակալային ֆոնդի, իհարկե միշտ պատրաստ լինելով 1-2 օրվա մեջ դրանց նորից նույն ծավալով աշխատեցնելու, հաշվի առնելով, որ իրավիճակը կարող է նորից փոխվել, եթե մենք չշարունակենք այս հակահամաճարակային կանոնները լավ պահպանել, ինչը իհարկե մեր բոլորի գործն է եւ մենք կարող ենք դա թույլ չտալ։ Եվ հետեւաբար 3 բժշկական կենտրոններ մենք Վանաձորի, հավանաբար վերջնական չեմ ասում, բայց նախնական ասեմ, Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոցը, Վեդու բժշկական կենտրոնը եւ Դիլիջանի բժշկական կենտրոնը ապրիլի 1-ից կվերադարձնենք իրենց հիմնական աշխատանքին, կներեք, օգոստոսի 1-ից կվերադարձնենք իրենց հիմնական աշխատանքին, որովհետև նրանք շարունակելու են մատուցել ծառայությունները մեր ազգաբնակչությանը, եւս 3 կենտրոններ Երևանի մոտակա 7-10 օրերի ընթացքում իրավիճակի նույն տեմպի պահպանման դեպքում կրկին կվերադառնան իրենց հիմնական աշխատանքին եւ այդ տրամաբանությամբ կգնանք այնքան ինչքան պետ լինի, այսինքն հավելյալ մահճակալային ֆոնդ չենք պահի, բայց միևնույն ժամանակ այս ամբողջ հիմա արդեն 2700-800-ին մոտ մահճակալային ֆոնդը միշտ պատրաստ է լինելու 1-2 օրվա մեջ ծավալվելու, որպեսզի կարողանանք այդ մարտարվեն դիմագրել, եթե դա իհարկե տեղի ունենա։ Ուզում եմ ասել, որ վարչապետը իհարկե նշեց ծայրահեղ ծանր եւ ծանր պացիենտների թվի մասին, մենք եթե հիշում եք, ես մի ժամանակահատված կար, որ ամեն անգամ նշում էի, որ մեր թիվը տատանվում է կարծես թե 650-ի շրջանակներում, մենք հիմա կարող ենք արձանագրել, որ այդ թիվը 500 է եւ նույնիսկ ավելի ցածր, այսինքն նույնիսկ այդ առումով մենք ունենք էական առաջընթաց, ինչը անխուսափելիորեն դրական իմաստով վերելու է նաև քիչ թվով մահացության, որտեղ մենք գիտենք, որ ծանր եւ ծայրահեղ ծանր պացիենտներն են հիմնականում մահանում, իսկ մնացածը մեծ հավանականությամբ բուժվում են, եթե ծանրացում տեղի չունենում։ Հետևաբար համակարգի առումով ամեն ինչ կառավարելի է եւ ասացի տրամաբանությունը ավել մահճակալները վերադարձնելն է իրենց հիմնական աշխատանքին, միշտ պատրաստ լինելով ծավալվել, եթե մենք բոլորս չշարունակենք պահպանել համաճարակային կանոնները, ինչը պարտավոր ենք անել թույլ չտալու որոշ մեզ հայտնի երկրների փորձը, երբ պիկերի նույնիսկ անցնելուց հետո նրանք թույլացնելով բոլոր թե զգոնությունը, թե կանոնները նորից վերադարձել են կայուն վատ վիճակի, ինչը կարծում եմ մենք չենք կարող մեզ թույլ տալ։ Շնորհակալություն։